Ողբերգական ավտովթար Աբովյան քաղաքում բախվել են 3 մեքենա, 5 զոհերին ավտոմեքենայից դուրս են բերել փրկարարները։ Այսօր փետրվարի 20-ին խոշոր և ողբերգական ավտովթար է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Շամշյան.com-ի հաղորդմամբ ժամը 20:00-ի սահմաններում Արզնու խճուղում Աբովյան քաղաքի սկզբնամասում Tour Dispenser-ի դիմաց բախվել են BMW X5 Opel և VAZ 2106 մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով 5 հոգի տեղում մահացել են, որոնց դիերը ավտոմեքենայից դուրս են բերել արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի Թիվ 18 փրկարարական ջոկատի փրկարարները ջոկատի հրամանատար Կարեն Ավետիսյանի գլխավորությամբ, դիերը դուրս են բերել նաև Աբովյանի թիվ 45 հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները խմբի պետ Տիգրան Ասատրյանի գլխավորությամբ։ Փրկարարներն օգտագործել են հատուկ տեխնիկա, ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են վարորդների մահացածների և վիրավորի ինքնությունը։ Ինչ քարտեզը մեկտեղել Հայաստանի և Արցախի նախկին նախագահների քարյակին։ Հայաստանի և Արցախի նախկին 4 նախագահներն անցնող օրերին միասին մասնակցեցին երգահան Արթուր Գրիգորյանի հոգեհանգստին, հետո ՀՅԴ 131-ամյակի առիթով հանդիսավոր միջոցառմանը։ Չի բացառվում, որ Հայաստանի և Արցախի նախկին 4 նախագահները Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Բակո Սահակյանն ու Արկադի Ղուկասյանը միասին անցկացրած լինեն որոշակի այլ ժամանակ, ինչի մասին սակայն չի եղել հրապարակային բարձրաձայնում, սակայն քարյակի համատեղության հրապարակային ակտի դրսևորումը անկասկած նկատելի է և թերևս կասկած չկա, որ առիթները չեն այնտեղ գլխավորը, սակայն գլխավորը մատնացույց անելն էլ թերևս բարդ է և իրավիճակը այդ առումով միարժեք չէ։ Այդուհանդերձ քարյակի միասնական ելույթը հետաքրքիր է Սերժ Սարգսյանի վերջին հարցազրույցի և ընդհանրապես արցախյան բանակցային ժառանգության շուրջ ծավալված Փաշինյան-Սարգսյան անուղակի բանավեճի ֆոնին։ Այդ ֆոնին հետաքրքիր է և խորհրդանշական, որովհետև Սերժ Սարգսյանի թողած բանակցային ժառանգություն ասվածը գործնականում հենց քարյակի ժառանգությունն է, իհարկե որոշակիորեն հարաբերական իմաստով 4-ի միջև փոխհարաբերությունների բազմաշերտությամբ հանդերձ։ Ահա այստեղ է նաև ուշագրավ, որ 4 նախկին նախագահների միասնական հրապարակային դրսևորումը տեղի է ունենում Սերժ Սարգսյանի հարցազրույցից հետո, որտեղ նա խոսում էր բանակցային որոշակի փաստաթղթեր տնօրինելու մասին, որոնք պատրաստ է հրապարակել ծայրահեղ անհրաժեշտության դեպքում։ Խնդիրն իհարկե այդ իմաստով բավականին լայն է, որովհետև եթե Նիկոլ Փաշինյանը կանգնել է Սերժ Սարգսյանի թողած ժառանգության փաստի առաջ, ապա Սարգսյանն էլ իր հերթին կանգնել է Ռոբերտ Քոչարյանի թողածի առաջ, սակայն ամեն ինչ չի սահմանափակվում միայն դրանով, որովհետև օրինակ ի տարբերություն Փաշինյանի, Սերժ Սարգսյանը Ռոբերտ Քոչարյանից իշխանությունը ժառանգել է ոչ թե այսպես ասած դրսից, այլ մինչ այդ լինելով Ռոբերտ Քոչարյանի կառավարության պաշտպանության նախարարը, բայց մեծ հաշվով դեֆակտո ավելին Քոչարյանի գլխավորած համակարգի երկրորդ բևեռը, երկրորդ նշանակալի ֆիգուրը, այլ կերպ ասած Սարգսյանն ունեցել է անմիջական դերակատարում այն համակարգում, որի գլուխ եղած Ռոբերտ Քոչարյանը թողել է բանակցային ժառանգությունը։ Սերժ Սարգսյանը ունեցել է այդ ժառանգության համար նշանակալի պատասխանատվություն, միաժամանակ Ռոբերտ Քոչարյանը նրան չէ, որ ուզում էր թողնել այդ ժառանգությունը, կան որոշակի հանգամանքներ և հիմքեր առնվազն ենթադրելու, որ Ռոբերտ Քոչարյանը մտադիր էր իշխանությունը կտակել ոչ թե Սերժ Սարգսյանին, այլ արտգործնախարար Վարդան Օսկանյանին, իսկ գուցե նաև այդ կոմբինացիայի համատեքստում էր զբաղեցնել վարչապետի պաշտոնը հետագայում նախագահի պաշտոնի վերադարձի ակնկալիքով, ինչպես Պուտին-Մեդվեդև տարբերակում, բայց ՌԴ նախագահ Պուտինը թերևս այդ տարբերակը պահել էր միայն իր համար և Հայաստանի պարագայում նա հավանություն տվեց Սերժ Սարգսյանի, այլ ոչ թե Ռոբերտ Քոչարյանի տարբերակին, թեև հնարավոր է Սարգսյանն ի տարբերություն Քոչարյանի նվաճեց այդ հավանությունը։ Իշխանության համար այդ պայքարում էր նաև որոշակիորեն տեղի ունենում արցախյան գործընթացը և այստեղ էլ իր հերթին մեծ հարց է, թե արդյոք իշխանության համար պայքարը իր ազդեցությունը չի թողել այդ գործընթացում հայկական կողմի որոշումների կամ քաղաքականության վրա, ի տարբերություն Ադրբեջանի, որտեղ Ալիևը չուներ այդ խնդիրը, սակայն բանակցային ժառանգության բովանդակության հայկական կողմի դիրքավորման խնդիրները անշուշտ չեն սահմանափակվում դրանով, և այստեղ է նաև Արցախի նախկին նախագահների հանգամանքը, որոնք անշուշտ իրենց հրապարակային լրությամբ և ստվերային դիրքավորումներով իրենց ազդեցությունն են ունեցել թե Հայաստանում 2007-ից 2008 թվականի ընտրական փուլին ընդառաջ և այդ փուլի ընթացքում իշխանության խնդրի հանգուցալուցման գործում, և թե հետագայում Սերժ Սարգսյանի նախագահության տասնամյակում ներիշխանական հարաբերությունների հարցում, որոնք իրենց գագաթնագետին հասան արդեն 2015-2017 թվականներին, 2016 թվականի թե քարորյա պատերազմի, թե հուլիսին ՊՊՑ գնդի շուրջ դրամատիկ իրողություններով, որոնք ի դեպ Երևանում հանկարծ բռնկվեցին այն կիրակի լուսադեմին, երբ Սերժ Սարգսյանն Արցախում էր և տեղի ռազմական քաղաքական էլիտային ասել էր հայտնի խոսքը, որ կարգավորման հարցում փողզիջման չգնալու դեպքում կա անգամ Ստեփանակերտի կորստի սպառնալիք։
Անկասկած է, որ Սերժ Սարգսյանի խոսակցությունն այդ առումով ֆորմալ իմաստով է եղել Արցախյան վերնախավի հետ, իրականում դա խոսակցություն էր հենց Բակո Սահակյանի, Արկադի Ղուկասյանի և Ռոբերտ Քոչարյանի հետ, որոնց հետ նաև 2015 թվականի մայիսին խորհրդարանի ընտրությունից հետո Սերժ Սարգսյանը գծում կամ բաժանում էր Արցախի ներքաղաքական քարտեզը։ Արդյոք 4 նախկին նախագահներին իմի է բերել Արցախի ներքաղաքական քարտեզի որևէ նոր տեսլական։ Սրանց պիտի հրապարակում կախել Նանե Արզումանյանի անդրադարձը։ Նանե Արզումանյանը Facebook-յան իր էջում գրում է. Սրանց մահապատիժը քիչ է, ինչպես կարելի է գումարի դիմաց համագործակցել ադրբեջանցիների հետ, զինված ուժերի զորամասերի տեղակայման վայրերի, անձնակազմի, զենքի, զինամթերքի, զինտեխնիկայի քանակի և տեսակի զորամասերի և դրանց հրամանատարական կազմի պաշտպանական շրջանների, ինժեներական կառույցների սարքավորումների ողջ ինֆորմացիան տրամադրել, սրանց պիտի հրապարակում կախել։ Իր էջում գրել է Նանե Արզումանյանը, կապված վերջին դեպքերի հետ, հիշեցնենք, որ ՀՀԱԱԾ-ը ռազմական հետախուզության դեպարտամենտի աշխատակից ների կողմից ձեռնարկված ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել օտարերկրյա հատուկ ծառայությունների կողմից Հայաստանի Հանրապետության տարածքում գործակալական ցանց հիմնելու և վարչատրության դիմաց ի վնաս Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության տարածքային անձեռնմխելիության և արտաքին անվտանգության թշնամական գործունեություն ծավալելու վերաբերյալ, տեղեկացնում են ՀՀԱԱԾ-ից։ Մասնավորապես ՀՀԱԱԾ-ի քնչական դեպարտամենտում լրտեսության և պետական դավաճանության հատկանիշներով հարուցված քրեական գործինախաքննության ընթացքում ՀՀԱԱԾ-ը ռազմական հետախուզության և մարզային ստորաբաժանումների աշխատակիցների, ինչպես նաև քնչական խմբում ընդգրկված քննիչների կատարված քնչական գործողությունների և զուգահեռ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում անհերքելի ապացույցներ են ձեռք բերվել, առ այն որ օտարերկրյա հատուկ ծառայությունների աշխատակիցները Հայաստանի Հանրապետության տարածքում ստեղծել են գործակալական ցանց, որի կազմում ներգրավել են զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներում ծառայող անձանց, ընդ որում իրենց գործունեությունն անխոչնդոտ իրականացնելու և բացահայտվելու ռիսկերը նվազեցնելու նպատակով լրտեսական գործունեություն իրականացրած անձին սոցիալական ցանցերում ստեղծել են իգական սեռի ներկայացուցիչների տվյալներով բացված կեղծ անհատական էջեր հայուհիների տվյալներով և լուսանկարներով։ Դրանից հետո հայերեն լեզվին ազատորեն տիրապետող օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցիչները ծանոթություններ են հաստատել ՀՀ զինված ուժերում տարբեր պաշտոններ զբաղեցնող անձանց հետ, հնարավորություն ունենալով համացանցային ծանոթությունները վերացել մտերիմ հարաբերությունների, իսկ այնուհետև նաև առաջարկել գումարի դիմաց համագործակցել իրենց հետ և տրամադրել ռազմական բնակավարին վերաբերող տեղեկություններ, մասնավորապես ՀՀ զինված ուժերի տարբեր զորամասերի, տեղակայման վայրերի, անձնակազմի, զենքի, զինամթերքի, զինտեխնիկայի քանակի և տեսակի զորամասերի և դրանց հրամանատարական կազմի պաշտպանական շրջանների, ինժեներական կառույցների սարքավորումների և այլնի վերաբերյալ։ Նշված եղանակով լրտեսական գործունեություն իրականացրած անձին գործակալության ցանցում ներգրավել են շուրջ 2 տասնյակ ՀՀ քաղաքացիների, ովքեր ՀՀ զինված ուժերում զբաղեցրել են տարբեր պաշտոններ և ի պաշտոնե հնարավորություն են ունեցել առնչվելու պետական և ծառայողական գաղտնիք կազմող տեղեկությունների և փաստաթղթերի հետ։ Հիշյալ զինծառայողները տվել են իրենց համաձայնությունը և գումարի դիմաց բջջային տարբեր հավելվածների միջոցով օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցիչներին մաս-մաս փոխանցել են ծառայության բերումով իրենց հասանելի դարձած կամ օտարերկրյա հատուկ ծառայության ներկայացուցիչների պահանջով հավաքած ռազմական կամ այլ բնույթի տեղեկությունները ի վնաս Հայաստանի Հանրապետության կատարել դավաճանական գործողություններ։ Քրեական գործի նախաքննության ընթացքում քրեադատավարական և օպերատիվ հետախուզական համակցված միջոցառումների արդյունքում հնարավոր է եղել բացահայտել գործակալական ցանցերում ներգրավված ՀՀ քաղաքացիների ինքնությունները, պարզել նրանց կողմից օտարերկրյա հատուկ ծառայությունների տեղեկությունների ծավալն ու բովանդակությունը, խափանել թշնամական գործունեություն իրականացնելու համար նոր տեղեկությունների հետագա փոխանցումը։ Նախաքննության ընթացքում կատարվել են շուրջ 3 տասնյակից ավելի խուզարկություններ, հայտնաբերվել և վերցվել են քրեական գործի համար էական նշանակություն ներկայացնող իրեր փաստաթղթեր, այդ թվում նաև ռազմական բնույթի տեղեկություններ պարունակող բնօրինակ փաստաթղթեր, ինչպես նաև օտարերկրյա հետախուզության առաջադրանքով հավաքագրված տեղեկությունների փոխանցման դիմաց արտարժույթի տեսքով վարչատրության հանգամանքը հաստատող անդորագրերի օրինակներ։ Քրեական գործի նախաքննության ընթացքում պետական դավաճանություն կատարելու մեջ անմիջականորեն ցակած կասկածանքի հիման վրա ձերբակալվել են ընդհանուր թվով 19 անձինք, որոնց մի մասը տվել է խոստովանական ցուցմունքներ։ ՀՀ ազգային անվտանգության ծառայությունը նախազգուշացնում է, որ հետևողական և անզիջում պայքար է տանելու օտարերկրյա պետությունների հատուկ ծառայությունների և այլ կազմակերպությունների, ինչպես նաև առանձին անձանց հետախուզական գործունեության բացահայտման, կանխման և խափանման ուղղությամբ և շարունակելու է ձեռնարկել գործուն միջոցառումներ անձի հասարակության և պետության անվտանգությունը, սահմանադրական կարգը քաղաքացիների իրավունքներն ու ազատությունները ներքին և արտաքին սպառնալիքներից պաշտպանելու ուղղությամբ։ Միաժամանակ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը բնակչությանը հորդորում է զերծ մնալ սոցիալական ցանցերի միջոցով կամ այլ եղանակով կասկածելի անձանց հետ ծանոթ
հաղորդություն հաստատելուց առավել եւս այդ անձանց հետ ՀՀ զինված ուժերի տարբեր զորամասերի տեղակայման վայրերի անձնակազմի զենքի զինամթերքի զինտեխնիկայի քանակի եւ տեսակի զորամասերի եւ ՀՀ անվտանգության ու պաշտպանության վերաբերող այլ հարցեր քննարկելուց։ Տեղեկացվում են նաեւ որ ՀՀ քրեական օրենսգրքով նախատեսված իրավակարգավորումներով պետական դավաճանություն կատարելու համար նախատեսված է ընդհուպ մինչեւ ցմա ազատազրկում հետեւաբար ծառայությունը կոչի անում զերծմնալ երկրի արտաքին եւ ներքին անվտանգությունը այլ անձանց կյանքն ու առողջությունը վտանգող նման պարսավելի եւ հանրության համար խիստ վտանգավոր հակաօրինական եւ հակաբարոյական արարքներ կատարելուց։ Ազգային անվտանգության ծառայությունը հիշեցնում է նաեւ որ ՀՀ քրեական օրենսգրքի 299-րդ հոդվածով նախատեսված է նաեւ խրախուսական նորմ, որի համաձայն պետական դավաճանություն կամ լրտեսություն կատարելու համար նախատեսված հանցանքներ կատարած անձն ազատվում է քրեական պատասխանատվությունից, եթե նա իշխանության մարմիններին կամովին հայտնելով կամ այլ ձևով օժանդակել է հետագա վնասը կանխելուն ուստի կոչի անում հակաօրինական արարքների կատարմանը ներգրավված անձանց կամովին և ժամանակին համագործակցել ծառայության հետ և օժանդակել հետագա վնասը կանխելուն։